գործի շրջանակում հերթական հարցաքննությունն է, ինչ կմանրամասնեք։ Ուրեմն ես նախ տեղեկացնեմ, որ Արցախ հասկացա 2023 թվականի սեպտեմբերի 19-ից հետո, երբ որ Արցախի ամբողջ բնակչությունը տեղափոխվել է Հայաստանի Հանրապետություն, Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինների, մասնավորապես Քննչական կոմիտեի կողմից տարբեր վարույթների առթիվ նախաձեռնվել են տարբեր վարույթներ, տարբեր փաստերի առթիվ նախաձեռնվել են տարբեր վարույթներ հասկանալի պատճառներով։ Այդ նախաձեռնված վարույթների շրջանակում թվով 3 վարույթի շրջանակներում Արցախի Հանրապետության նախագահ հարցաքննվել, այսինքն երբևէ Արցախի Հանրապետության նախագահ որևէ հարցաքննությունից չի խուսափել եւ ամեն անգամ Քննչական կոմիտեի կանչով պարտաճանաչ ու պատշաճ ներկայացել է վարույթն իրականացնող մարմին եւ ինտենսիվ հարցաքննվել։ Ինչ վերաբերում է կոնկրետ այս վարույթին, այս վարույթը ինչպես հայտնի է դարձել, նախաձեռնված է պատերազմի ժամանակ զինվորական անփութության եւ ռազմամթերք, զենք զինամթերք թշնամուն հանձնելու հետ կապված նախաձեռնված վարույթ է, որի շրջանակներում թե ինչ բովանդակությամբ հարցեր է հնչեցվում Սամվել Շահրամանյանին կամ ինչ բովանդակությամբ պատասխաններ է տրվում վերջինիս կողմից կամ ավելի մանրամասն տվյալներ ներկայացնել, ինչին է վարույթը վերաբերում, ես ցավոք չեմ կարող, որովհետև գործով վարույթն իրականացնող մարմինը, մասնավորապես քննիչը մեզ նախազգուշացրել է նախաքննության ընթացքում հայտնի դարձած ամեն մի տվյալ հրապարակելու անթույլատրելիության մասին։ Իսկ ինչ-որ մեկի բողոքի հիման վրա է վարույթը հարուցել։ Այդ մասով եւս չեմ կարող որևէ տեղեկություն տրամադրել, եթե չեմ սխալվում, լրատվամիջոցներում տեղ է գտել տեղեկություն, որ վարույթը նախաձեռնվել է Սամվել Բաբայանի կողմից հրապարակավ կատարված հայտարարության եւ հետագայում ներկայացված հաղորդման հիման վրա։ Ես կոնկրետ նշել վարույթը, թե ինչի հիման վրա է նախաձեռնվել կամ ինչի շուրջ է հարցաքննում Սամվել Շահրամանյանը, չեմ կարող։ Այնուամենայնիվ, այն թույլ տվեք ավարտեմ, այնուամենայնիվ պարտադիր ցանկանում եմ նշել, որ այսպիսի ինտենսիվությամբ Սամվել Շահրամանյանի հարցաքննությունից անգամ վերջինս չի խուսափում։ Լինելով գերզբաղ ու բազմազբաղ, ինքը պարտադիր ամեն մի հարցաքննության, արդեն այսօր, եթե չեմ սխալվում, 4-րդ կամ 5-րդ հարցաքննությունը, երբ որ վերջինս ներկայանում է, եւ ամեն անգամ 4-5 ժամ տևողությամբ հարցաքննվելուց ինքը չի խուսափում։ Ունի բացառապես վարույթով վկայի դատավարական կարգավիճակ, իսկ համացանցում եւ սոցիալական այլ հարթակներում տարածված այն տեղեկությունը, իբրև Սամվել Շահրամանյանը գործով ունի ձերբակալվածի, կալանավորի, մեղադրյալի կամ փաստացի մեղադրյալի կարգավիճակ, իրականությանը որևէ կերպ չի համապատասխանում։ Մեղադրական բնույթի հարցեր վերջինիս, կարելի ասել, չեն հնչեցվում, թե ինչ նպատակով են այդ հարցերը հնչեցվում, ես եւս չեմ կարող ասել, այնուամենայնիվ ցանկանում եմ վերստին հայտարարել, որ Սամվել Շահրամանյանը ունի բացառապես վկայի կարգավիճակ եւ որևէ մեղադրանք նրան այս պահի դրությամբ առաջադրել։ Պարոն Երեցյան, տեսեք, այս գործը նախ երբ է հարուցվել, ինչի 23 թվականի մասին է խոսքը գնում, ես ճիշտ եմ հասկանում, չէ՞, վարույթը հենց այդ 23 թվականի բան դեպքերից հետո, բայց ինչի 2 տարի անց այն հենց ժամանակ, երբ որ Արցախի խորհրդարանը պետք է ընտրեր նախագահի, որովհետև Սամվել Շահրամանյանի ժամկետը նախագահի լրացել է։ Այսինքն դեռ հայտնի չի, ընտրել են նոր նախագահ, չեն ընտրել, վերընտրվել է պարոն Շահրամանյանը, թե չէ։ Այս վերջին քանի օրերի ընթացքում է ինքը 4-րդ անգամ հարցաքննվում, այ հենց այդ է հետաքրքիր։ Վերջին 2 շաբաթվա ընթացքում 4-րդ անգամ հարցաքննվել է, սկսեմ վերջից, ինչ վերաբերում է վարույթին, թե ինչու է հիմա հարցաքննվում, ես չեմ թաքցնի նաև իմ մտահոգությունը այդ մասով եւ կհայտարարեմ, որ այո, իրավական տրամաբանությունը հուշում է այն, որ 2023 թվականի նման փաստի առթիվ նախաձեռնված վարույթի շրջանակներում Արցախի Հանրապետության նախագահը երևի թե պետք է լիներ առաջին անձանցից մեկը, որ այս վարույթի շրջանակներում պետք է հարցաքննվեր։ Եվ իրավաբանական տրամաբանությունը կամ իրավական տրամաբանությունը հուշում է հենց այն, որ դեռևս 2023 կամ առնվազն 2024 թվականի վարույթ նախաձեռնելուց հետո, եթե կարելի ասես 1 ամիս անց Սամվել Շահրամանյանը արդեն պետք է լիներ հարցաքննված։ Այնուամենայնիվ նրա հարցաքննությունը սկսվել է հիմա, 2025 թվականին, առաջին անգամ վերջինս հարցաքննվել է 2025 թվականի մայիս ամսվա կեսերին, այսօր դեռևս շարունակական է լինելու հարցաքննությունը, ես կրկնում եմ, ինտենսիվ կերպով հարցաքննում է եւ դա տրամաբանական է։ Ես կարող եմ ընդամենը վարույթն իրականացնող, տեսեք, վարույթը նախաձեռնվել է 2023 թվականին, 23, այո, վարույթ նախաձեռնել է 2023 թվականի, եթե չեմ սխալվում, հոկտեմբեր ամսին։ Ես կարող եմ ընդամենը հայտարարել վարույթն իրականացնող մարմնի բարձրաձայնած այն դիրքորոշումը, որ այս վարույթը կրում է նաև պատմական բնույթ։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունը ի դեմս միգուցե նաև քննչական կոմիտեի փորձում է պարզել իրողությունը եւ սա ավելի շատ ինֆորմացիա ձեռք բերել, ինչ է տեղի ունեցել կամ ինչ չի տեղի ունեցել, հետագայում պատմության դա որևէ մաս դարձնելու նպատակով։ Պարոն Երիցյան, ովքեր են նաև այլ անձինք, պաշտոնյաներ, որոնք վկայի կարգավիճակով այս ընթացքում հարցաքննվել։ Ջալավյանի եւ Սամվել Բաբայանի անունն էր շրջանառվում։ Տեսեք, կոնկրետ Ջալավյանի մասով ես որոշակի հայտարարություն կկատարեմ, այսօր տեղեկացա, որ նաև տարբեր լրատվամիջոցներում Սամվել Շահրամանյանի եւ Ջալավյանի հրապարակվել ու լուսանկարները միացված վիճակում հրապարակվել է եւ այդ մասով որոշակի հայտարարություն է կատարվել։ Ես շտապում եմ տեղեկացնել, որ Սամվել Շահրամանյանը այս վարույթի շրջանակներում Ջալավյանի հետ որևէ առնչություն չունի։ Այս վարույթի շրջանակներում իրան անգամ Սամվել Շահրամանյանին իրան առնչվող, այսինքն կոնկրետ ձեր նշված անձին առնչվող որևէ հարցեր չեն հնչեցվել եւ առհասարակ նրա լուսանկարների համատեղ հրապարակումը ես համարում եմ ոչ տեղի։ Ինչ վերաբերում է Սամվել Բաբայանին, կրկին կաշկանդված լինելով նախաքննության գաղտնիքը չհրապարակելու դիրքորոշմամբ կամ տրված ստորագրությամբ ես կրկին չեմ կարող այդ տվյալները մեջ բերել։ Այնուամենայնիվ պետք է հաշվի առնել, որ Սամվել Բաբայանը հանդիսացել է ժամանակին հանդիսացել Արցախի Հանրապետության Անվտանգության խորհրդի քարտուղար եւ ունեցել է Արցախում քաղաքական երկրորդ թիմի, թիմը եղել է քաղաքական երկրորդ թիմը, ազգային ժողովում անգամ երկրորդ տեղն էին զբաղեցնում եւ բնականաբար նորմալ եմ համարում, որ այս վարույթի շրջանակներում ինքը եւս հարցաքննվում է։ Մեզ հայտնի են դարձել որոշակի տվյալներ, ինչի շրջանակներում է ինքը հարցաքննվել, ինչպիսի տվյալներ է ինքը ներկայացրել վարույթն իրականացնող մարմնին։ Կիսում ենք նրա մոտեցումը, չենք կիսում, կամ առհասարակ այդ կապակցությամբ ինչ դիրքորոշում ունենք, եւս չեմ կարող ասել, որովհետեւ դրանք արտահայտված են Արցախի Հանրապետության նախագահի Սամվել Շահրամանյանին տրված պատասխաններում։ Իսկ կան մարդիկ, որ Ինչի կողմից պարզաբանվել է, թե ինչու միայն 2 տարի անց Սամվել Շահրամանյանը նոր հարցաքննվում է։ Չեմ հիշում նրա մասին։ Ճիշտ եւ տեղին հարց եք հնչեցնում։ Ես կարծում եմ քննչական կոմիտեն պետք է այս մասով հանդես գա պաշտոնական հայտարարությամբ եւ պարզաբանի, թե ինչու 2023 թվականի հոկտեմբեր ամսի նախաձեռնված վարույթի շրջանակներում Սամվել Շահրամանյանը հարցաքննվում է հենց հիմա։ Կարծում եմ դրա տրամաբանությունը ինչ որտեղ կայանում է նաև նրանում, որ նրանք փորձում էին ավելի շատ տվյալներ պարզել, որպեսզի Սամվել Շահրամանյանին հարցաքննեին։ Մի հարց, դուք նախ Սամվել Շահրամանյանին առգրավված մեքենան, որ սպասարկում էր նրան, Սամվել Շահրամանյանին առգրավված մեքենան կամ այդ փաստի արդի նախաձեռնված վարույթը այս վարույթի հետ որևէ առնչություն չունի, հա, այդ վարույթի հետ առնչություն չունի, այդ մասով ես մի քանի անգամ հայտարարությամբ եմ հանդես եկել, տեղի ունեցել երևի իրավական պրակտիկայում նախադեպը չունեցող երևույթ, քննիչը մեքենան վերադարձրել են, թե դեռ շարունակում են խուզարկել։ Թողեք ավարտեմ, թողեք ավարտեմ։ Մեքենան խուզարկված եղել է, մինչև առգրավումը մեքենան արդեն խուզարկված եղել է։ Արցախի Հանրապետության ներկայացուցիչության դարպասները ջարդելուց եւ այդ մեքենան առգրավելուց հետո այդ նույն քննիչից մեկ այլ քննիչ այդ ավտոմեքենան առգրավել է, որովհետեւ այդ քննիչի առգրավում արդեն ճանաչվում էր ոչ իրավաչափ։ Մինչև հիմա ինչ է կատարվում մեքենայի հետ, ինչ ճակատագրի արժանացել մեքենան, մեզ համար անհայտ է։ Իմ համար ավելի քան ակնհայտ է այն, որ մեքենայի առգրավումը կրել է զուտ ձևական բնույթ, այսինքն դա չի կատարել դատավարական այս կամ այն գործողությունը կատարելու նպատակով եւ դրանով ընդամենը Հայաստանի Հանրապետությունը ի դեմս քննչական կոմիտեին նպատակ է ունեցել Արցախի Հանրապետության նախագահին զրկել իրեն սպասարկող ավտոմեքենայից։ Պարոն Երեցյան, վերադառնանք։ Տեքստ տեսնում եք այս ամեն ինչի մեջ, քաղաքական նկատառումներով է սկսել հարցաքննել։ Խոսքը վերաբերում է ավտոմեքենայի առգրավմանը, թե այս վարույթին։ Այս վարույթում ոչ։ Պարոն Երեցյան, այս պահի դրությամբ ոչ։ Իսկ իրեն այդ ներողություն ինտենսիվ հարցաքննելն էլ քաղաքական ենթատեքստ չունի։ Այս հարցաքննության ինտենսիվությունը կայանում է գործի բարդությամբ եւ գործի ծավալով։ Պարոն Երեցյան, այս մի բան ձեր գնենք, գործի էության մասին ուղղակի որպեսզի մենք կարողանանք մարդկանց լավ բացատրել, ինչն է խնդիրը այդ գործի, ինչն է քննում, ինչ ա եղել այդ զենքի հետ կապված։ Մի քիչ կբացեք, ինչի մասին է խոսքը։ Չեք կարող։ Մանրամասները ասացի գաղտնիության սկզբունքով։ Պարոն Երեցյան, մեղադրյալի կարգավիճակ ունեցող մարդ կա այս գործում, այս վարույթին առնչվող։ Մեզ նման տվյալներ հայտնի չեն։ Անգամ հայտնի լինելու պարագայում հարցաքննվել են դեռևս վկայի կարգավիճակ։ Ես կարծում եմ, այս մասով քննչական կոմիտեն, մանավանդ այս հանրային այո, հանրային հետաքրքրվածություն, հանրային հետաքրքրության մասին իրազեկվելուց հետո կարծում եմ քննչական կոմիտեն հանդես կգա լրացուցիչ հայտարարությամբ։ Այս վարույթից առանձնացված վարույթներ կան, առանձին քննվող։ Կրկին ներողություն եմ խնդրում, բայց չեմ կարող պարզաբանել։ Իսկ հաջորդ հարցաքննության ժամը Հաջորդ հարցաքննությունը տեղի ունենալու վաղը չէ մյուս օր, ամսի 6-ին, առավոտյան ժամին։ Պարոն Երցյան, մի բան ճշտեմ, Սամվել Բաբայանի կհիշեցնեք ուղղակի, որ հայտարարության մասին է խոսքը, ինչ էր ասել, Հրապարակային հայտարարությունը, չգիտեմ, ինքնահանցագործության մասին հաղորդում էր կայացրել։ Մանրամասնեք մի քիչ հասկանանք ինչպես է եղել։ Ու ես չեմ կարծում, որ այս ինֆորմացիան հանդիսանում է առհասարակ, այո, գաղտնի, որովհետև չեմ կարծում, մանավանդ որ լրատվամիջոցները արդեն իսկ հրապարակել են, ինչ բովանդակությամբ հայտարարություն է կատարել հրապարակավ, ես անկեղծ ասած տեղյակ չեմ, ես չեմ հետևում իրեն, այնուամենայնիվ ես իրազեկված եմ, որ այդ վարույթը նախաձեռնված է, այո, Սամվել Բաբայանի կողմից ներկայացված հաղորդման հիմամբ։ Բայց ձեզ էլ ինչ է հայտնի, որ ինչ է ասել։ Ներողություն, թե ինչ բովանդակությամբ հաղորդում է եղել, ես առհասարակ տեղյակ չեմ, բայց տեղյակ լինելու պարագայում էլ չեմ կարող։